bahçe oyununu. Şerv nagumem megna panel abad kimasin. Etta abadam ki Bohçuyn. Şarnagumem megna panel havadam ki masin. Asfat naravorçun dvaze vur martes karohana ir çankov ir medazelov hasni kidutyan asıdzo masin. Բայց աստո մասին որ մեկիտությունը, գիտությունը որ ասված գոյություն ունի, բայց աստո բնության մասին մենք չենք կարող մեր մտածելակերպով հասկանանք դա, բայց եւ այնպես, երբ որ շիտակցեով բացադրվում է աստված, թե ով է, մենք կարող ենք ընդունել. Այնքանալ պարզ հասկանալի ձևով չէ, բայց եվ այնպես, մենք կարող ենք ասել, որ այո, այդ ինչ որ բացադրվում է մեր գիտակցության, մեր ուղեղին հակառակ չէ. Այսինքն, մենք ոչ թե բանականության թեմ մի բան կգրնանք տեսնել Աստծո մեջը, այլ բանականությունն է, որ մի քիչ ավելի է, քան ինչ որ մեր մարդկային միտքը կարող է հասնել, կամ շատ ավելի է. Ուրեմն, երբ որ խոսում ենք հավատքի մասին, հավատքը ինչ է? Հավատքը ոչ թե ասել, որ ասված գոյություն ունի, որովհետև Արիստոտել ինքը և իրեն պես շատեր ընդունում էին, որ հոնդեղը գա մի բան, մի ուժ, որ ամեն ինչին պատասխանատուն է, բայց իրենց հասկացածը երբևիցե չի եղել, որ իրենք մտածեն մի անձի մասին, անձնական աստված. Բայց երբ որ կխոսենք և կուզենք հասկանալ, թե ինչ կնշանակե անձ, հոնդեղ մենք ահագին խնդիր գրնանք ունենալ, որովհետև ով է անձը, ինչ է անձը, և երբ որ գսենք մարդը անձ է, աստված անձ է, բայց ամբողջովին տարբեր, նույնը չէ, աստված որպես անձ ամբողջովին տարբեր է, քան մարդը, բայց և այդպես աստված անձ է, և սկիզբը պիտի ընդունենք Աստծուն որպես անձ, բայց հետո պիտի մանրամասնենք և պիտի տեսնենք, որ ինչ որ հայտնությունը տարերի ընթացքում մեզ սովորեցրեց այն է, որ Աստված երեք անձ է, բայց մեկ բնություն. Սրա մասին է, որ մենք պետք է մտածենք, բայց դրա մասին մտածելուց առաջ պիտի նայենք, թե ինչ կնշանակի հավատալ. Ես հավատում եմ, մենք հավատում ենք, ինչ է սա նշանակում, ինչ ենք հասկանում, երբ ասում ենք հավատում եմ. Երբ ասում եմ, որ հավատում եմ, այն է, որ ես ընդունում եմ, որպես ճշմարտություն Աստծո խոսքը, Աստծուն ընդունում եմ, և որովհետև ես ընդունում եմ ազատորեն Աստծուն, նաև նշանակում է, որ ես ենթարկվում եմ այդ խոսքին. Աստծո խոսքը կարևոր է, և ես ենթարկվում եմ, սա հիմքն է, և առաջին անձը, որ ենթարկվեց Աստծո խոսքին,
ինչ որ մենք գիտենք պատմականորեն դայլ Աբրահամին է։ Աբրահամը որ հասկե 3000 մոտավորապես 3800 դարիներ առաջ Աբրեց հավասիկ մի անձ որ լսեց Աստծուց եւ հավատաց։ Եվ հավատալը ինչ է։ Ոչ թե Աստծո գոյություն ունենալն է, այլ հավատալ Աստծուն, որ ինքը ճշմարիտ է, ինքը իր խոսքը պիտի բահե, ինչ որ խոստանա։ Եվ երբ որ Աստված խոստանում է Աբրահամին, որ երբ տողնի ինքը իր երգիրը և կնա, որ որ Աստված իրեն ցույց պիտի դա, իրեն պիտի դա այդ երգիրը, և իր սերունդը, սերունդները հոն պիտի լինեն և պիտի դիրաբեդեն։ Ուրեմն, առաջինը խոստանում է Աստված, և ինքը հնազանդվում է այդ Աստծո խոսքին, և հավատում է, որ ինչ որ խոստացված, խոստացվեց իրեն պիտի իրականանա։ Եվ որովհետև ինքը առաջինն է պատմության մեջը, ոչ թե որովհետև ինքը ուրիշներեն ավելի լավ է կամ ինչ-որ է, դա չէ խնդիրը, խնդիրը այն է, որ Աստված մեկումը պետք է ընտրել, և ընտրեց, չենք գիտեր, մենք չենք հասկանալ ինչն է բուն պատճառը, որ Աստված ընտրեց Աբրահամին և ոչ թե ուրիշ մեկումը, որ այդ կողմերը կամ ուրիշ կողմերը ապրում էր, բայց ընտրեց Աբրահամին։ Եվ Աբրահամին ընտրելով, ոչ թե որովհետև փարի մարդ էր, ոչ թե որովհետև սուրբ մարդ էր կամ ինչ-որ, չէ, բայց ընտրելով է, որ Աստված իրեն տվեց պետք է ասի շնորները, որպեսզի ինքը ավելի լավ կյանք կարողանա ապրել։ Հոսե։ Ինքը հնազանդվեց։ Հնազանդվեց և ընդունեց, ինչ որ Աստված իրեն ասաց, իր հնազանդությունը, հավատքի հնազանդությունը, հնազանդությունն է, որ թողեց իր երգերը, կնաց և հավատաց, որ Աստված իրեն պիտի դա։ Երկրորդը, երբ որ Աստված իրեն ասեց, որ զավակ պիտի ունենա, երբ արդեն ծննդապետության ժամանակ իր կնոջ Շադոնց անցած էր, վաղուց վերջացած էր, ավասիկ Սարան ևս հավատաց, որ դա կարող է որ լինի և եղավ։ Բայց նաև մենք տեսնում ենք Աբրահամի հավատը, երբ Աբրահամ այդ միածին որդին, որ ունեցավ և այդ երեխան մեծացավ և հավասիկ ինքը 110-120 տարեկան է, և Աստված իր մեջ խնդրում է, պահանջում է, որ իր զավակը որպես զոհ մատուցի։ Եվ հավասիկ ինք ընդունում է և պատրաստ է զոհելու, և ամեն ինչ անում է, պիտի զոհ է, վերջին վարգանին է, որ Աստված վերջացնում է, գեցնում է այդ ամենը, և խոյն է, որ մատուցվում է, բայց Աստված ընդունում է այդ Աբրահամի արարքը, Աբրահամի հնազանդությունը, ընդունում է որպես հավատք, և հավասիկ ինք լինում է բոլոր հավատացյալների հայրը, որովհետև առաջինն է, որ կորզնական ձևով հավատում է ճշմարիտ Աստծուն։ Եվ ճշմարիտ Աստծուն ամենակարևորը ինչն է, խոսքն է, Աստծո խոսքը։ Աստված մի բան ասում է, և ինք ընդունում է, ինքը չի տեսնում, չենք կարող տեսնել մենք Աստծուն, բայց իր ձայնը լսվում է, իր խոսքը գա, և այդ խոսքը նաև հետո լինում է Հիսուս Քրիստոս ինքը, Սուրբ Երրորդյան երկրորդ անձը, որ ամբողջությամբ Աստված է, և ինքը Աստծո խոսքն է, Աստված, որ իր խոսքով ստեղծեց ամեն ինչը, այդ իր խոսքի կատարելությունը մարմնացավ, մարտացավ, ծնավ կատարելապես, Մարիամից, գույս Մարիամից ծնվեց, և հավասիկ մենք հավատում ենք Աստծո խոսքին։ Ուրեմն մենք ընդունում ենք Աբրահամը որպես մեր հայրը հավատքի մեջը, և
տեսնում ենք, որ իր հավատքը, իր հնազանդությունն է։ Եվ իրեն հնազանդությունը կրավականն է այդ ամեն պարիկներին, որոնց հույսը մենք ունենք։ Ասված, որ խոստացավ Աբրահամին և գդարեց իր խոստումը, սա առաջինն է, մենք բոլորս հենվում ենք Աստծո խոսքը, որ իրականացավ և Աստված և Աբրահամին և բոլոր սերունդներին իր մեջ հետո այդ ամենը, ինչ որ խոստացավ, գդարեց։ Եվ ուրեմն մենք ինչ որ հավատում ենք և ընդունում ենք, որ մեր հավատացածը պիտի լինի, հույսն է մեր մեջը, որ գա։ Ուրեմն այդ հավատը նաև հույսն է, որ մեր մեջը արթնացնում է, և այդ հույսը հիմնված է Աստծո խոսքին վրա։ Մենք հնազանդվում ենք այդ խոսքին, այդ հույսին, որ մենք ստացանք, որովհետև Աստված ինչ որ խոստացել է մինչև այսօր, ինք իրականացրեց այդ ամենը։ Եվ մենք տեսնում ենք, երբ կարդում ենք հինգ դագարանը, մենք տեսնում ենք, ինչպես մարդիկ հավատացին, վստահեցին Աստծուն, և այդ իրենց վստահությունը և իրենց հավատը իզուր չէր, այդ ամենը իրականացավ։ Եվ հինգ դագարանը լեցուն է այդ ամեն Աստծո խոստումներով, խոստումներ, որ ինք իրականացրեց։ Եվ սրա վրա վստահելով, մենք եվս կարող ենք վստահել, որ Աստված իր խոստումները պիտի գդարի, և նորեն վերադառնամ և գսեմ, որ կարևոր գեդերեն մեկը, եթե չսեմ ամենը կարևորն է, կարևոր գեդերեն մեկը այն է, որ Աստված խոստանում է և գդարում է, խոստացել է, գդարել է իր ամեն ուզածները, մենք տեսնում ենք սա հինգ դագարանի մեջը։ Եվ երբ որ գալիս ենք Մարիամին, Մարիամը, ինչպես Եղիսաբեթը ասում է, երանի նրան, ով հավատաց, Մարիամը հավատաց։ Եվ Մարիամի հավատքը չբազանց ուժեղ մի հավատք էր, որովհետև ամենը կարևոր գետը այն է, որ երբ որ հրեշտակը իրեն ասեց, որ Աստծո համար անգարելի բան չի գա, Մարիամը հավատաց, որ անգարելի բան չի գա Աստծո համար։ Որովհետև նորեն ոստեղ հիմա մի րոպե մի քիչ շեղվեմ, միայն ասելու համար, որ հին ժամանակ, երբ գրում էին, ասենք առնենք ավետարանների կրությունը։ Ավետարանների կրությունը, երբ տեղի ունեցան, այդ ամենը կրվեց մակաղատի վրա, և ուշադրություն պիտի լիներ, որ սխալ չի լիներ, բայց միշտ կողմ են, մակաղատը թանկ էր, և նաև մեկ անգամ չէ, որ պիտի կրվեր, այդ ամենը պիտի բազմապատկվեր, և ահագին կորձեր, ահագին ծախսեր, և հոն կարևոր գետը, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք այն է, որ ավետարանները, և նաև մնացած Սուրբ Գիրքի բոլոր մասերը, կարևոր գետը այն է, որ իրենք շատ խնայող էին բարերի, շատ քիչ բարերով շատ բան ցանկանում էին ասել։ Ուրեմն այդ խոսակցությունը, որ տեղի ունեցավ Մարիամի և հրեշտակաբեդի միջև, իմ կարծիքովս, և կարծեմ դու կարպիտի ընդունիք, որ շատ բնական է, շատ ավելի երկար տևեց, քան թե մեկ երկու նախատասություն։ Եվ բայց մյուս կողմ են, ուգաս ավետարանիչը, որ մեզ պատմում է, շատ քիչ բառեր է կործացում, որ մեզի ասե թե ինչ պատահեց։
Ռեմեն երբ որ մենք արդում ենք հան որ հրեշտակը աստում է աստու համար անգարելի պանչելա չիգա եվ Մարիամը ընդունում է հոն արդեն խոսակցություն գար իրենց մեջը որ այդ զնտապերությունը այդ հեղյությունը պիտի լինի գույս հեղյություն գույս զնտապերություն սա կարևոր մի գետ է բայց մենք անցնենք կերտանք կարևորություն չենք դարբ խոսած ժամանակնից կարտացած ժամանակնից բայց կարևոր գետ է Մարիամը երբ որ իրեն ասվեց որ մայր պիտի լինի գույս մայր պիտի լինի մի բան որ պատմության մեջ չի եղել ոչ հար պիտի լինի բայց ավասիկ Մարիամը հավատաց այսինքն Մարիամը հնազանդվեց եւ իր բադասխանը տող լինի ինձ կու խոսքի դամացային որովհետեւ ինքը հնազանդվում է եւ սրա մեջը նաեւ այդ ամեն մտահոգությունները, որ կարող է, որ Մարիամը ունեցած լիներ և անպայման ունեցած պիտի լինի, այդ ինչ-որ կարող է, որ լիներ, որ մարդիկ չհավատային և ամուսինը նորեն չհավատար և այդ ամենը խայտարագություն լիներ, նույնիսկ իրեն կյանքը գործընցնե, բայց վախ չուներ, որ իր կյանքը պիտի գործընցնե, որովհետև հավատաց, որովհետև վստահեց Աստուծուն. Ուրեմն իր վստահությունը, որ նաև հավատք է, ոչ թե աստված գոյություն ունի, հավատքը դա չէ, այլ հավատքը այն է, որ կմնամ վստահիլ իրեն խոսքերին, որ ինքը կարող է անել, ինչ որ պետք է, որպեսի իր ծրագիրը իրականացնե։ Եվ Երանի մեզի, եթե մենք կարողանանք նույն ձևով ապրենք մեր կյանքը, վստահելով Աստծուն, որ ինչ որ ար բադահի, լավագույնը պիտի բադահի մեզ, եւ Աստված ինքը մեր հայրն է, նույնիսկ եթե մեռնենք, նույնիսկ եթե մենք խոշտանգվենք, ինչ որ ար լինի, Աստված մեզ հետ է. Սա ընդունելը, որ կան կարևոր է. Եվ երբ որ կմտածենք այս ձևով, նաեւ պիտի ասենք, որ մենք ունենք արդեն դերևս ունենք ինչ որ բադահեց Հիսուսին, որ Հիսուս չընդունվեց մարդկանց ամեն, խոշտանգվեց, մավան դատապարտվեց, սպանվեց, կամվեց խաչին վրա, բայց ավասիկ ինքը, որովհետև իր հավատքը և իր հույսը, իր հնազանդությունը, որովհետև հավատքին դեղը, եթե հնազանդություն բառը կործած ենք, իր հնազանդությունը, կատարյալ հնազանդություն հոր կամքին, կատարյալ վստահություն հոր ծրագրին։ Ավասիկ Մարիամը ևս մեզ ցույց է տալիս, որ երբ ասում է թող լինի ինձ կու խոսքի համաձայն, ինքը ոչ միայն այդ րոպեին հավանությունը տալիս է, այլ մենք տեսնում ենք, որ իր ամբողջ կյանքի ընթացքում նույնիսկ խաչին ոտքին դագը ինքը հավատարիմ մնում է իր հնազանդության և երբեք դարագույս չունի, թե Աստծո ասածը պիտի լինի կամ ոչ։ Եվ դրա համար եկեղեցին մեծարում է Մարիամին, որովհետև ինքը հավատքի ամենա շիդակ ձևով իրականացումն է։ Ուրեմն, այո, Մարիամը կատարյալ հնազանդությամբ ընդունեց, և ինչպես որ Ղիսապետը ասեց, Երանի նրան, ով հավատաց տիրոջ կողմից իրեն Աստվածի կատարմանը։ Եվ երբ որ մենք նայում ենք Նոր Գդակարանի հավատքի մասին և մեր հավատքը, Սուր Պողոս ասում է, ես գիտեմ, ում եմ հավատացյալ։ Ես գիտեմ, ում է հավատացյալ։
բողոս արակյալը ում հավատաց։ Հավատաց միակ Աստծուն, բայց հավատաց նույն ժամանակ, որ այդ միակ Աստվածը ամբողջությամբ գտնվում է նաև Հիսուսի մեջ։ Հիսուս ինքն է Սուրբ Յորդան երկրորդ անձը, եւ մենք հավատում ենք Հոր Աստծուն, եւ անշուշտ Հոր Աստծո մասին եւ այդ ամեն հատկությունները եւ Սուրբ Յորդան եւ Հոր Աստծուն, որովհետեւ մեկ-մեկ պիտի նայինք երեք անձերը եւ իրենց հատկությունները, հիմա նայում եմ շատ արագ կերպով վերջը, երկար պիտի նայինք այդ ամենը, բայց հիմա պիտի նայինք Հոր Աստծուն, որ իր միջոց ինքն է, որ ամեն ինչ ստեղծած է, իր որդու միջոցով։ Աստծո խոսքն է, Հոր Աստծո խոսքն է, եւ այդ խոսքի միջոցով է, որ ամեն ինչ ստեղծվեց, ինչպես Սուրբ Պողոս ասում է, ամեն ինչ ստեղծվեց Քրիստոսի միջոցով եւ Քրիստոսի համար։ Քրիստոս եւ սկիզբն է եւ վերջավորությունն է, Ալֆա Օմեգա, որովհետեւ կրությունը հունարեն է, Ալֆա եւ Օմեգա, որ հունական այբուբենի առաջին եւ վերջին դարերն են։ Ուրեմն Սուրբ Պողոս ասում է, որ մենք հավատում ենք այդ բոլոր ճշմարտության, որ Հայր Աստված իր խոսքով, իր միջոցով հայտնեց մարդկության, բոլոր ճշմարտությունը, որ Աստված հայտնեց, եւ Աստծո, Հոր Աստծո այդ ընդրելը մի ժողովուրդ եւ այդ ժողովուրդին պատրաստելը, կամաց-կամաց իրենց բացատրությունները դալը, այդ ամենը մենք հավատում ենք, որ այո, սա Հոր Աստծո կարևորագույն պատգամն է, կարևորագույն միջոցն է պատրաստելու իր որդու գալստյանը։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ մենք հավատում ենք Հիսուս Քրիստոսին Աստծո որդուն, կարևոր է, որ մենք հասկանանք հոն ինչ կնշանակի Աստծո որդի, որովհետև վերջը, երբ որ խոսինք երկրորդ անձի մասին եւ ասենք, որ հավատում ենք որդի Աստծուն, հոն պիտի շեշտենք անշուշտ եւ պիտի բացատրենք ինչ կնշանակի ծնունդ, բայց ոչ Արարած։ Հոր Աստծուց ծնված է, բայց ժամանակից առաջ, ժամանակի հետ կորչունի, որովհետև երբ որ մենք խոսում ենք Հայր եւ Որդի, մենք խոսում ենք, որ երկուքը մեկմույսեն առաջ պետք է որ լինի, Որդին հետո է ժամանակի մեջ, բայց Աստծո կով, որովհետև ժամանակ չի գա, եւ այդ ձևով եղավ, որ որդին ծնված է Հոր Աստծուց, առանց որ ստեղծված լինելու։ Ստեղծելը ամբողջովին տարբեր է, ծնունդ դալը ամբողջովին տարբեր է։ Ուրեմն Հայր Աստված ինքն է, որ մեզը հայտնում է Հիսուսի մասին, բայց Հիսուս նաև մեզ ասում է, որ ոևէ մեկը չի կարող ճանաչել Հորը, բացի որդին է, որ կօգնե մարդկանց կհայտնաբերե Հայրը, բայց ով է, որ կճանաչե որդին, Հայրն է։ Միայն Հայրը ճանաչում է որդուն, եւ որդին ճանաչում է Հորը, եւ որդին կարող է մեզ բացատրել, մեզ ցույց տալ, մեզ
դար պետք եղածը, որպեսի մենք կարողանանք հասկանալ հոր Աստծո մասին։ Բայց հայրն է, որ մեզ դալիս է որդին։ Եվ որդու միջոցով է, որ մենք կարողանում ենք քնալ հորը, եւ միակ իրեն միջոցով է, որ մենք կարող ենք երթալ։ Ուրիշ ձև չի գա։ Միակ միջնորդը Աստծո եւ մարդուս միջեւ Հիսուս Քրիստոս ինքն է։ Ուրիշ միջնորդ չի գա։ Ոչ Սուրբերը, ոչ Աստվածամայրը, ոչ մեկը։ Հոր Աստծո եւ մեր միջեւ միայն եւ միմիայն Հիսուս ինքն է, ուրիշի չի գա։ Եվ ինչու Հիսուս կարող է մեզ սովորեցնել, մեզ ցույց տալ հորը, որովհետև ինչպես Սուրբոս նաև սովորեցնում է, որ ոչ ոք չի տեսավ հորը։ Եվ նաև կարդում ենք նույն բանը Հովհաննեսի Ավետարանի մեջ, որ ոչ ոք չի գա, որ տեսած լինի հայրը, բացի նա, ով հոր մոդեր, հոր հետեր, եւ ով էր հոր հետ հավիտենականությունից, անշուշտ Հիսուս Քրիստոս ինքն է։ Ինքն է միակը, որ տեսած է հորը, եւ որովհետեւ ինքը տեսած է հորը, նա կարող է մեզ խոսալ հոր մասին։ Եվ երրորդ անձը Սուրբ Հիորդյան, Սուրբ Հոգին է, մենք չենք կարող ընդունել եւ խոսալ Հիսուսի մասին, հոր Աստծո մասին, առանց խոսալու Սուրբ Հոգու մասին, որովհետեւ Հիսուս ինքն է, որ ուղարկեց կամ խնդրեց հոր Աստծուց, որ ուղարկե Սուրբ Հոգին։ Ինքն է, որ այդ երկուսը մի քիչ խառնաշփոթ չէ, շատ բարձ է, բայց մենք ենք, որ շատ հեշտությամբ չէ, որ մենք կարողանում ենք հասկանալ Սուրբ Հոգին։ Ինքը մեզ հայտնում է, մարդկանց հայտնում է Հիսուսի մասին, եւ Հիսուսն է, որ մեզ հայտնում է հոր Աստծածը։ Ուրեմն Սուրբ Հոգին մեզ ոչ թե հայտնում է հոր Աստծածը, Հայր Աստծածը, այլ Սուրբ Հոգին մեզ ցույց է տալիս, թե Հիսուս Քրիստոս իրապես ինքն է հոր Աստծո խոսքը, կատարյալ խոսքը հոր Աստծուն, Հիսուս ինքն է։ Եվ մեզ ով է, որ դա հայտնում է, եւ ամբողջ հայտնությունը, եւ որ գարտանք հայտնություն, որպեսի այդ ամենը, ինչ որ Աստված հայտնեց մարդկության Սուրբ Հոգու միջոցով, որ այդ հայտնությունները եղան եւ մարգարաներին եւ հինգդագարանի բոլոր այդ հինգդագարան կրոներին, Հոգին ինքն է, որ հայտնեց եւ մեզ ցույց տվեց, որ այո, Հիսուս հոր Աստծո խոսքն է, հոր Աստծո ամբողջ ասելիկը։ Հայր Աստված միայն մեկ խոսք ունի ասելիկ, դա էլ իր միածին որդին է, եւ իր միածին որդին է ճշմարտությունը, եւ իր միածին որդին է, որ մեզ սովորեցնում է ամենը, ինչ որ պետք է, որ մենք գիտենանք։ Եվ Սուրբ Պողոս ասում է, որ մենք չենք կարող ասել Հիսուս դեր է առանց Սուրբ Հոգուն։ Սուրբ Հոգին է, որ մեր մեջը արթնացնում է այդ եւ գիտակցությունը, եւ այդ կարողությունը հավատալու, հնազանդվելու Հիսուսին, ընդունելու Հիսուսին որպես հոր Աստծո խոսքը իր միջոցով, որովհետև մեր փրկությունը Հիսուսի միջոցով է։ Հիսուս պետք է ընդունենք որպես մեր փրկիչը, բայց երբ որ ընդունենք որպես մեր փրկիչը, պիտի ընդունենք նրան որպես մեր դերը, եւ մենք չենք կարող ասել, Սուրբ Հոգին շատ հստակ ասում է, մենք չենք կարող ասել
Իսուս դերը առանց Սուրբ Հոգու հայտնության, առանց Սուրբ Հոգու մեջամտության. Ուրեմն, Հոգին քննում է ամեն ինչ մինչև իսկ Աստծո խորհուրդները. Աստծո հոգուց բացի ոչ ոք չի գիտի Աստծո խորհուրդները. Սա, և ինչ որ մի քիչ առաջ ասեցի, այս ամենը գտնվում է Կորինթացիների առաջին նամակին մեջը. Միայն Աստված է, որ կատարելապես ճանաչում է Աստծուն. Մենք հավատում ենք Սուրբ Հոգուն, որովհետև Սուրբ Հոգին Աստված է. Սուրբ Եկեղեցին չի դատարում դավանել իր հավատքը իմի Աստված Հայր, Որդի և Հոգի Սուրբ. Երեքն էլ նույն Աստվածն են, մեկ Աստված է, երեք անձինք. Երեք անձ են, այո, բայց մեկ Աստված. Եվ սա է, որ գալիք շաբաթներին երկար պիտի ուսումնասիրենք Սուրբ Երկրորդության ամեն մեկ անձը. Հիմա մի քիչ պիտի շեղվիմ և պիտի ասեմ, որ երեք ի պատրաստություն այսօրվա համար գարտում էի C.S. Lewis-ի կրություններից. Եվ C.S. Lewis-ը 1942-ին երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում BBC-ն, անգլիական այդ չափազանց մեծ լրատվական կենտրոնը, երբեք խնդրած էին, որ խոսի քրիստոնեության մասին. Եվ հիմա այդ գիրքը մենք թարգմանում ենք և կարելի անպայման կարելի չէ, գուցե մինչև դարվա վերջը անպայման վերջանա, որովհետև բավական մեծ մաս է կազմում, ինչևիցե։ Ուրեմն գարտում էի և ասում է, ինձ ասեցին, որ ինչի մասին որ խոսիմ, բայց այդ մասին, որ ես հիմա պիտի խոսիմ, ինձ ասեցին, որ երբեք չի մոդենամ այդ նյութին, բայց կսե պետք է մոդենամ։ Եվ ինչ է նյութը, սե աստվածապանություն, ասեք աստվածապանությունը ասում են, որ չափազանց դժվար է, նորմալ մարդիկ, պարզ մարդիկ պետքություն չունին, յոչալ կհասկանան, կսե ես չեմ ասում, որ դուք չեք կարող հասկանալ, ես ապահով եմ, որ եթե հեշտ ձևով բացատրվի, պիտի հասկանաք։ Եվ ասում եմ, աստվածապանությունը, եթե գուզեմ ձեզ բացատրել, թե աստվածապանությունը ինչ է, պիտի ասեմ, որ երբ որ մեկը ձովեզերքն է և նայում է օվկիանոսին, ձովուն նայում է, ինքը ամբողջովին տարբեր հասկացողություն ունի և զգացում ունի այդ իրականության մասին, բայց երբ նայում է կարդեսին մեջը, որ ձովը կծված է և ձովի կարդեսը ամբողջովին տարբեր է, մեկը շատ ավելի բնական է, բայց ասում եմ, այդ մարդը, որ ձովեզերքն է, ինքը միայն մեկ փորձառություն ունի ձովի մասին, իսկ կարդեսը փորձառությունն է հազարավոր մարդկանց աշխատանքը, որ դարել են, որպեսի այդ կարդեսը պատրաստեն։ Եվ եթե միայն ուզես լավ զգալ, կարող ես ասել, որ ես պետքություն չունիմ աստվածապանության, որովհետև ինձ համար կարևորը իմ զգացումս է, ես զգում եմ Աստծուն և զգում եմ, որ Աստված իմ մեջս աշխատում է, ես ինչ պետք ունիմ սովորելու աստվածապանություն։ Ասում եմ, այո, շիտակեք ու ուսածդ,
եթե տուն մի են գուզես ազգացումներ ունենալ, դա ծովեզերկ լինելը և նայելը ծովին լավ է, բայց կեզի դեղմը չի դան էր։ Եթե գուզես այդ ծովը գդրել, օվկիանոսը գդրել և մի դեղ երտալ, տուն պետք ունիս կարդեսին, որդև կարդեսն է, որ կեզի ծույց պիտի դա, թե ինչպես պիտի երտաս հոն։ Ուրեմն մենք եվս, եվ որ մենք սովորում ենք ասոզապանության մասին, այն է, որ մենք ընդունում ենք այդ բոլոր ինչ որ հազարավոր, փյուրավոր մարդիկ մտածած են և մեզ իրենց հասկացողությունը և իրենց գիտելիքները այդ ամենը տարբեր ձևերով խդացված մեզ ներկայացվում է և այս կիրկը այդ բոլորին արդյունքներն մեկն է։ Հոս մենք գտնում ենք այդ ամենը, ինչ որ մենք պետք է որ հավատանք և այդ կարևոր գետը մեր հավատքը, մեր հնազանդությունը, բայց մեր հնազանդությունը մի բան է, որ մենք պիտի հասկանանք և պիտի աշխատենք, որ մենք ևս կարողանանք ուրիշներին հեշտությամբ բացատրել, սովորեցնել, ցույց տալ։ Ուրեմն, հիմա այս կանը և կհանդիպենք 5-7 օրը, երբ պիտի խոսիմ մեղքի մասին։ Այսօր այս կան։